բողոքությունները ինչի հիմա վրա են դնում։ Դիտակետը նոր ծրագիր է, մենք գիտենք, որ այդտեղ էլ են սիմվոլները գնահատում են արդյունքին, ծառայողները գնահատում են իրավիճակ այդ թվում նաև սնունդը, բայց մինչև այդ էլ, այսինքն փոփոխությունը այդ հասկի մեջ է, այո, ես ասեմ, այո, իհարկե, դիտակետի հետ կապված ես ասեմ, որ դիտակետի հարցումների արդյունքում նաև կարող եմ ասել, որ անձնակազմի կերակրման գործընթացը նույնպես գտնվելա շատ լավ գնահատականի արժանացե, անձնակազմի կերակրման գործընթացը, իսկ յուրաքանչյուր տարի փոփոխությունները, ես ասեմ կոնկրետ այսօր մենք ուրեմն պլանով նախատեսած ենք եղել, մենք անմիջապես միջոցառումից հետո ենք միացել ձեզ, յուրաքանչյուր տարի անց եք ասում զինված ուժերում անձնակազմի սննդի բարելավման ուղղությամբ կոնֆերանսներ, այսօր կոնֆերանս տեղի ա ունեցել եւ կոնֆերանսում ամբողջովին ներգրավված են եղել զինված ուժերի բոլոր զորամասերի համապատասխան մասնագետները, հրամանատարի թիկունքի գծով տեղակալները եւ պարենային ծառայության պետերը, ովքեր որ անմիջապես առնչվում են անձնակազմի կերակրման կազմակերպման գործընթացի հետ եւ բոլոր առաջարկությունները, բոլոր դիտողությունները ի սկզբանե նշված պաշտոնատար անձինք նշված միջոցառումը իրականացնում են զորամասում, լսում են բոլոր ժամկետային զինծառայողներին, կրտսեր հրամանատարական կազմին, հրամանատարական կազմին, որից հետո ամփոփված յուրաքանչյուր տարի անց են կազմում կոնֆերանսներ։ Կոնֆերանսների հիման վրա ունենք որոշակի առաջարկություններ, օրինակ այսօր մի քանի առաջարկություններ ունենք, որ մենք արդեն իսկ 2019 թվականի համար դա պետք է իրականացնենք, պլանավորենք եւ իրականացնենք։ Օրինակ անձնակազմի ես այսօրվա կոնֆերանսի ժամանակ առաջարկություն է եղել, օրինակ որ 2019 թվականին ռացիոնի մեջ ավելացնենք չորացրած չրեր։ Մեր կոմից նույնպես ինքը դրական արդյունք է տվել չորացած չրերի հատկացումը կամպոտի կամ սառը, ես չեմ անում հյութի տեսքով, նաև սառը հյութի առումով կարա դա մեծ, ասենք, ռեզոնանս ունենա, լավ գնահատականի արժանանա, մենք համապատասխան հաշվարկներ կանենք եւ 2019 թվականին հույս ունեմ, որ անպայման չորացած չրերը կոմպոտի տեսքով անպայման ռացիոնի մեջ դա կմցնենք։ Դուք գոհ եք այն վիճակից։ Ինչու են առաջնագից մեկնելիս իրենց հետ տանում այլ բաներ զինծառայողները։ Դուք ասում եք, որ լսում եք իրենց առաջարկությունները։ Դեպքում ինչ են առաջնագից այլ բաների նկատի ունենք սննդամթերք։ Գիտեք ինչ կա, ես նորից ասեմ, որ առաջնագից տանելու սննդամթերքների մեջ կան տեսակներ, ոչ թե դա, ասենք, ես չգիտեմ, միսա, ծավարեղենա, բանջարեղենա, այս սննդամթերքներ կան, որ դա քաղցրավենիք է, բոլորն էլ կարա իրա երեխայի համար հասկանանք սենց էլի, որ կարա, ես չեմ անում, երկու հատ կոնֆետ ուղարկի կամ մի հատ վաֆլի ուղարկի կամ կարող է մի հատ գազավորված ըմպելիք ուղարկի, որ մենք ընդհանրապես գազավորված ըմպելիքը ռացիոնում չենք թույլատրում։ Բժիշկների իհարկե հորդորով եւ բոլորս էլ հասկանում ենք, որ գազավորված ըմպելիքը այդքան էլ լավ չի։ Պարոն գտնապետ, մարդու առողջության համար։